Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Վերադառնալով Արցախյան օրակարգին։ Երբ մեզ նստեցրեցին սեղանին, առաջին անգամ բանակցելու, երևի 92 թվականին, միջանկյալ, հա, փոքրիկ բանակցությունները, ՄԱԿ-ի 93 թվականի այդ ուրեմն անվտանգության խորհրդի բանաձևերը եւ այլն։ Ու մենք սկսեցին այդ փողզիչում բառը ասել, հա, այնիշ դուք ասում եք ինձ համար է նոր, բայց ակադեմիական շրջանակների համար սա նաեւ նոր է։ Հայաստանում կոնֆլիկտի տեսությունը, քաղաքագիտությունը զարգացած չի, կներեք։ Այստեղ նորից ավանդույթով քաղաքագիտությունը, հակամարտությունների տեսությունը, քաղաքագիտության ռազմավարական մասը դիտվում է գիտական կողմից, պրոպոգանդա, գովուստ, գովեստ, սրան պաշտպանել, նրան պաշտպանել, բայց սրանք մաթեմատիկան ճշգրտություն պահանջող գիտություններ են, որոնք արևմուտքում լայնորեն գիտեք կիրառվում են, փայլուն գիտեք դրանք։ Մենք ունենք նաև ազգային գրականություն, լավագույն ազգային գրականություն, բնականաբար սովետական շրջանում արգելված եւ Հայաստան մուտ չեղած։ Ռուբեն Տերմինասյանի մասին։ Եվ Հայկ Ասադրյանը դա ասել, բայց Ռուբենն ասեք, ում ուզում եք։ Եվ հիմա Ժան Նատալի ասեմ, իդեպ հիմա ռադիո բանն ենք, ռադիո տարբերակն ենք անում հայերը եւ թուրքերը հոդվացի։ Իմ կարծիքով ֆանտաստիկ, ֆանտաստիկ։ Նրա մասին հաղորդում անենք։ Անպայման կանենք, անպայման կանենք։ Պարոն Շիրինյան, հիմա եթե մենք այդ ժամանակ այդքան խելք ունենայինք, ասենք պարոն եք, այս փաստաթղթերը, որոնք դուք դնում եք սեղանին ու ստիպում եք, որ մենք ստորագրենք, այս փողզիջում ենթադրող, ախր դուք լուրջ մեծ մարդիկ եք, դուք չեք հասկանում, որ սա այն հակամարտությունը չի, հակամարտությունը չի, որ հնարավոր է լուծել փողզիջում։ Հիմա ասեմ, այ ձեր ասածից հետո ես էսի ուրիշ հակամարտություններ հիշել ու միլիոնատ հակամարտություն հիշեցի, որը փողզիջմամբ չի լուծվել, ընդհանուր միջև սուբյեկտներից մեկի լուծարմամբ է։ Մենք ցեղասպանվել ենք։ Մենք ցեղասպանվել ենք։ Մենք ուրիշով։ Հիմա, բայց հայերի գիտակցության մեջ մանիպուլացիոն ձևով դրեցին մի բան, որ նույնն է հիմա։ Հայաստանի պարագայում, հայերի պարագայում փողզիջում է, դրսից թե ներսից հասկացում է զիջում։ Հասկանում եք ոնց է։ Հիմա գնանք այսպես առաջ, աստվածային իրավունքով, հա, Թոմ Ակվինացու այսպես ասած տեսությունով, փիլիսոփայությամբ, ամեն ժողովուրդ ազատության իրավունք ունի, ամեն մի ուրեմն ժողովուրդ, եթե բռնագալի իշխանության տակ է, ապստամբելու իրավունք ունի։ Այդ ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածը։ Ես փիլիսոփ արժե համակարգ եմ ասում, փիլիսոփական։ Դա միջազգային իրավունքի նորմ է, ժողովուրդ ունի ապստամբության իրավունք։ Բայց մենք հիմա ցանկացած հայի ին կանգնեցրեք 100 հայ փողոցում, պատական հարցրեք, 98% կասի փողսիջում, եթե կասի, կհասկանա զիջել։ Այսինքն սա մենք քաղաքագիտության մեջ մեթոդաբանություն կա, խեղաթյուրել հարցը եւ մանիպուլացիայի կամ խեղաթյուրման ճանապարով ուրեմն ներշնչել մի բան, որը էսեն է։ Ես հիմա ասում եմ, անցնենք առաջ, հա, ես փողսիջումը հասկանում եմ նաեւ հետեւյալ կերպ. հակամարտության տեսության մեջ կա զիջում, ով որ ջախջախվում է, փողսիջում կա, կա նաև հարցակում։ Հայկական կողմը ընդհանրապես այս հարցը չի քննում։ Ես նայում եմ այս կուսակցությունների պարահանդեսին, որը նաև դանակահարություններով են ընթանում, խայտառակություն է ազգի, պետության եւ ժողովրդի համար, եւ բոլորը պատրաստ են խոսում այս փողսիջումներից տարածք հող հանձնելուց։ Հող չկա, մենք հող չունենք, մենք ունենք հայրենիք եւ տարածք, իսկ հողու հայրենիքի համար պետությունները կռվում են մինչեւ արյան վերջին կաթիլը, սա ռազմական իմաստով։ Մնացածը անցնենք առաջ, հիմա անցնենք, քանի որ ես Մինսկի խումն է ստեղծվել, ուրեմն սրա նպատակ ես հասկանում եմ, շատ նենգ նպատակ է եղել։ Հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վարքյաններ է խլելու։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe page-ը։ Հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին։ Ընտրեք 1 ամսվա, կես տարվա կամ 1 տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն եւ մի գաղտնաբար հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին եւ սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ կուղարկի։ Բացեք այն եւ սեղմեք նամակի միջի հղումը, որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը, ճիշտ նույնքերպ ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ
բարի դիտում եւ ունկնդրում։ Տարբերակ 2. Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումար նախա այս բանկային հաշվին։ 1 ամսվա համար 990, կես տարվա համար 5500, 1 տարվա համար 8800 դրամ։ Սքրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորագիրը, լուսանկարեք կամ սքանարեք բանկային չեքը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել անուն, ազգանուն, email, որևէ գաղտնաբար եւ այլն։ Ու 24 ժամվա ընթացքում ձեր email-ին կուարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3. 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաև պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@lratvakan.am հասցեով։ Տարբերակ 4. Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վրա զտեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5. Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով եւ ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ 1 SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։ Որակյալ տարբերվող իրապես ազատ եւ անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ։ Ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին եւ իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն։ Դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք լրատվական.am/app և Android-ի և iOS-ի հողումներն այնտեղ է։ Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011 28 000 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, +374 11 28 000 000։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա եւ ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր եւ անսովոր է, բայց եւ այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին դիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից եւս մի քանի րոպե խնդրել, որպեսզի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտած եւ ունկնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան առավել եւս ինֆորմացիան գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց սփխապրանքը գովազդելով ոչ ուղղակիորեն վճարում են իրենց քաղաքական նպատակներ տեղ հասնելու համար։ Դա միշտ եղել է, մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարծիքը եւ կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտած ու կնդրած ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալ թույլ չեք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նա էլ պատվիրում է։ Բայց այս ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց արխիվաճարկի բացարձակապես անվճար ձեզ ասած ապրանքը, հենց այդ պահին իրականում արխիվաճարկ է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում։ Գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C% ունի բարձրագույն կրթություն, D% զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ E% ասենք թոշակառուները։ Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք, հակառակը ձեզ են գնում։
Գովազդ իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված։ Իսկ ակնհայտա, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսեր ունենան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընթառաջ գնաս այդ քանակությանը եւ հաղորդումների որակը գցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է, բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ։ Իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները, եւ նույնը վճարում է ընթերցողը, մարդը, որը այդ գովազդի երին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած, ասենք, 10,000 դրամից մոտավորապես 1,500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին, որպիսի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթության Z տարիքի ականակության կին և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառող ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում։ Եվ արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։ Լրատվական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող ապրանք հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդային վճարների կառուցվածքը և ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետևություններն անելու ենք հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթին 30%-ը ստանալու է ձեր դիտաց հաղորդման հեղինակը, որպիսի ուղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, ոսկե ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։